պետք քարտուղարը նշել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը շատ մոտ են վերջնական համաձայնության հասնելուն։ Բլինկենը դեռևս 2022 թվականի վերջին հայտարարում էր, որ պատմական հնարավորություն կա, շատ մոտ ենք ինչ-որ պայմանագիր ստորագրելուն, բայց մենք տեսնում ենք, որ ժամանակ անցնում է, բայց կարծես թե այդ պայմանագիրը չի ստորագրվում։ Միջնորդները ունեն սեփական շահերը, այդ շահերը աշխարհակահաղական շահեր են, և նրանց մասնակցությունը բանակցությունների միայն բարդացնում է այդ բանակցությունները։ Ադրբեջանում հեճուկս Հայաստանի կա այնպիսի կարծիք, որ նույնիսկ թուլացած Ռուսաստանը ավելի ուժեղ է, քան Ադրբեջանը։ Շատ է այս երևույթը տարածում ստացել, որ բոլորը գալիս են և արցախցիների հետ անպայմանորեն ինչ-որ հանդիպում են անցկացնում և նկար են հրապարակում այն պարագայում, որ այլ հանդիպումներից օրինակ նկարներ չեն հրապարակում, այսինքն սա ավելի շատ սեփական PR-ի համար արվող կայլեր է։ Տիգրան, 3 Վաշինգտոնում տեղի ունեցավ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Արադ Միրզոյանի և Ջեյհուն Բայրամովի հանդիպումը, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի նախաձեռնությամբ ու մասնակցությամբ։ Հայտարարություն են տարածել հանդիպումից հետո, որից կարծես ոչ մի նոր բան ենթադրել կամ հետևություն անել չենք կարողանա, միայն պետքարտուղարը նշել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը շատ մոտ են վերջնական համաձայնության հասնելուն։ Այս տեքստերը գրեթե նույնն են նաև բոլոր նախորդ հանդիպումների ավարտից հետո։ Ինչ կարելի է ակնկալել այս հանդիպումից, արդյոք դու նկատել ես ինչ-որ բաներ, որոնք չեն երևում այդքան էլ։ Նախ արձանագրենք, որ սա առաջին հանդիպումն է ամերիկյան միջնորդությամբ նախորդ տարվա հունիսի 1-ից, այսինքն մեկ տարուց ավել ամերիկյան միջնորդությամբ որևէ հանդիպում տեղի չէր ունեցել Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Ճիշտ է, որ այս տեքստերը նույնական են գրեթե, Բլինկենը դեռևս 2022 թվականի վերջին հայտարարում էր, որ պատմական հնարավորություն կա, շատ մոտ ենք ինչ-որ պայմանագիր ստորագրելուն, բայց մենք տեսնում ենք, որ ժամանակ անցնում է, բայց կարծես թե այդ պայմանագիրը չի ստորագրվում, այսինքն նմանատիպ հայտարարություններին այս փուլում պետք է որոշակի վերապահումներով վերաբերվել, պարզ է, որ որևէ առանձնահատուկ շեշտադրում այս պարագայում գոյություն չունի։ Ինչ վերաբերում է հանդիպման կայացման հանգամանքին, կարծում եմ սա ավելի շատ քաղաքավարության դրսևորում էր Ադրբեջանի կողմից, որովհետև ամերիկացիները ամիսներ շարունակ, հատկապես Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումից հետո, ցանկանում էին Ադրբեջանին ետ բերել բանակցային սեղան, հենց միջնորդավորված բանակցային սեղան, բայց ադրբեջանցիները հստակ որոշում էին կայացել գործընթաց տանել երկկողմ ձևաչափ, այս ընթացքում նույնիսկ ամբողջական ինչ-որ հռետորաբանություն է ձևավորվել Ադրբեջանում միջնորդավորված ձևաչափերի վերաբերյալ, որը, ինչպես գիտենք, սկսել է կրկնել նաև Հայաստանի կառավարությունը։ Այս հռետորաբանության հիմնական իմաստը, հիմնական գաղափարը այն է, որ միջնորդները ունեն սեփական շահերը, այդ շահերը աշխարհակահաղական շահեր են, և նրանց մասնակցությունը բանակցությունների միայն բարդացնում է այդ բանակցությունները։ Կարծում եմ, Ադրբեջանի մոտեցումը շարունակում է մնալ այդ, նրանք դեռևս հակված չեն միջնորդավորված բանակցային գործընթացների մասնակցելու համար, և եթե չլիներ այս ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը, կարծում եմ այս հանդիպումը տեղի չէր ունենա։ Հիմա պարզապես երկու արտգործնախարարները Միացյալ Նահանգների հրավիրով գտնվում էին Վաշինգտոնում այդ գագաթնաժողովի մասնակցելու համար, և Ադրբեջանի համար բավականին դժվար էր մերժել այդ հրավերը, բայց ինչպես տեսանք այդ եզրափակիչ հայտարարություններից, հաղորդագրություններից, որ վերական առաջընթաց կարծես թե չի արձանագրվել, ամերիկյան կողմը վերջին շրջանում նաև սա պետք է արձանագրել, որ կարծես թե ինչ-որ ակտիվություն է սկսել ցուցաբերել, Օբրայենի այցերը տարածաշրջան, Բլինկենի հեռախոսազրույցները Ալիևի և Փաշինյանի հետ, և այս հետաքրքրությունը կարծում եմ հիմնականում մեկ թեմայով կա, ապա շրջափակման թեմայով, մենք կարծում եմ նախկինումս քննարկել ենք, թե ինչ են առաջարկում ամերիկացիները, այսինքն այդ մասնավոր ընկերության վերահսկողությամբ հարավային մեղրի կոմունիկացիայի բացումը, որը թույլ կտա, ինչպես Օբրայենն է ասում, տարածաշրջանը ազատել ռուսաստանյան ազդեցությունից, բայց այստեղ պետք է հասկանալ, որ Ադրբեջանը դժվար թե հակված լինի գնալ այդպիսի լուծման, և դրա համար ըստ իս երկու պատճառ գոյություն ունի։ Առաջի պատճառը այն է, որ այնուամենայնիվ այդ տարբերակը, այդ մոդելը չի համապատասխանում Ադրբեջանի պատկերացումներին, որովհետև Ալիևը մինչև վերջերս հայտարարում էր, և կարծում եմ հիմա էլ դա Ադրբեջանի դիրքորոշումն է, որ այդ հարավային հաղորդակցությամբ անցումը ադրբեջանական բեռների և ավտոմեքենաների
համար պետք է լինի անխոչնդոտ, այսինքն չպետք է լինի որևէ սահմանային ստուգում կամ մաքսային ստուգում, եթե լինի էլ շատ բարձրացված տարբերակով։ Հիմա եթե ամերիկացիները առաջարկում են, որ այնուամենայնիվ լինի ստուգում, բայց այդ ստուգումը իրականացնի ինչ-որ մասնավոր ընկերություն, դա դեռևս չի համապատասխանում Ադրբեջանի շահերին, որովհետև նրանք որևէ ստուգում չեն ուզում, որևէ չեն ուզում մաքսատուրք վճարել, օրինակ։ Երկրորդ խնդիրը Ադրբեջանի տեսանկյունից կարծում եմ այն է, որ այն մոտեցումը, որ մենք պետք է այս ծրագրով նվազեցնենք Ռուսաստանի ազդեցություն տարածաշրջանում, այդքան էլ չի համապատասխանում Բաքվի պատկերացումներին, որովհետև Ադրբեջանի արտաքին քաղաքականությունը վերջին տասնամյակների ընթացքում հիմնված է եղել այդ խոշոր խաղացողների միջև մանևրելու, բալանսավորելու քաղաքականության վրա։ Այսինքն, եթե Վրաստան, օրինակ, ակնհայտորեն և հրապարակայնորեն հայտարարում էր իր Եվրոատլանտյան ինչ-որ նպատակների մասին, եթե Հայաստանը ՀԱՊԿ անդամ էր, ԵԱՏՄ անդամ էր, Ադրբեջանը որևէ կառույցի ոչ անդամակցել է, ոչ էլ նմանատիպ ցանկություն է հայտնել, և Ադրբեջանում հեճուկս Հայաստանի կա այնպիսի կարծիք, որ նույնիսկ թուլացած Ռուսաստանը ավելի ուժեղ է, քան Ադրբեջանը։ Եվ եթե հետևենք Ադրբեջանի քաղաքականությանը Ռուսաստանի հետ հարաբերություններում, կտեսնենք, որ Ադրբեջանը շատ լուրջ արդյունքների է հասել այդ հարաբերություններում, այսինքն նույն խաղապահների դուրս բերումը Լեռնային Ղարաբաղից կարելի է ռազմավարական ահաջողություն համարել, բայց միևնույն ժամանակ բավականին զգուշավոր քաղաքականություն է վարում, այսինքն Ռուսաստանի հետ հրապարակային առնվազն արճակատման դուրս չի գալիս, այնպիսի քայլեր մեծ հաշվով չի ձեռնարկում տարածաշրջանային մակարդակում, որոնք դեմ կլինեն Ռուսաստանի քայլերից։ Եվ Օբրայնի այն պնդումը, թե մենք պետք է այս կոմունիկացիան բացենք, որպեսզի Ռուսաստանի ազդեցությունը նվազեցնենք տարածաշրջանում, կարծում եմ պարզապես չի համապատասխանում Ադրբեջանի պատկերացումներին։ Ադրբեջանը չի ցանկանում ունենալ արեմության ազդեցության մեծացում մեր տարածաշրջանում, որովհետև դա իրենց պատկերացումներով կխախտի նաև այն տարածաշրջանային բալանսը, որը թույլ է տալիս այսպիսի քաղաքականություն վարել, այդ թվում նաև Հայաստանի նկատմամբ, այսինքն ուժային քաղաքականություն։ Ինչպես տեսնում ենք, Միացյալ Նահանգների հետաքրքրվածություն հիմնականում տնտեսական ուղղվածության է, և նույն օրը տեղի է ունեցել Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանտա Փաուերի ասուլիսի Երևանում, որի ժամանակ էլի անդրադարձել է խաղաղության պայմանագրի կնքմանը, բայց մի միտք է հնչեցրել, որ Ադրբեջանը պետք է ապահովի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչության ապահով վերադարձի իրավունքը, որքանով էս տեղին համարում, հա, այս հայտարարություն, և ինչու է Միացյալ Նահանգները օրինակ հետաքրքրված նաև այս հարցով։ Տես, նախ արձանագրենք, որ հետաքրքրությունը ոչ միայն տնտեսական է, այսինքն այդ տնտեսական հարցերը նպատակ են հետապնդում լուծել աշխարհակահաղական խնդիրներ։ Երբ նույն Օբրայնը խոսում է մեղրի կոմունիկացիան բացելու վերաբերյալ առևտրի մասին և այլն, այդ դրա գլխավոր նպատակը հենց Ռուսաստանի, նա նշեց նաև Չինաստանի աշխարհակահաղական ազդեցությունը նվազեցնել է տարածաշրջանում։ Կան իրականում շատ ակտիվ շփումներ նաև այլ ուղղությամբ, ու սա ինչ-որ ունիկալ իրավիճակ է, շատ գործընկերներ, որոնց հետ շփվում եմ, այդ թվում նաև արտասահմանցի, այդ թվում նաև վրացի, նշում են, որ այս իրավիճակը շատ նման է Սաակաշվիլի նախագահության շրջանին, երբ շատ ինտենսիվ կապեր գոյություն ունեին Միացյալ Նահանգների և Վրաստանի միջև։ Հիմա կարծես թե Հայաստանը ինչ-որ չափով սկսում է փոխարինել Վրաստանին այդ դերակատարության մեջ, օրինակ Վրաստանում չեղարկվում են զորավարժություններ, Հայաստանում այդ զորավարժությունները տեղի ունեն։ Որոշում է կայացում տվյալ պարագայում Եվրամիության կողմից Հայաստանին, օրինակ աջակցություն տրամադրել խաղաղության եվրոպական այդ մեխանիզմի միջոցով, միևնույն ժամանակ Վրաստանի հատկացվող աջակցությունը սառեցում է, այսինքն մենք տեսնում ենք որոշակի փոփոխություններ տարածաշրջանի ներսում Ամերիկայի հետ հարաբերությունների պարագայում, և բացի Սամանտա Փաուերի այցից մոտակա օրերին ևս մեկ բարձրաստիճան պատվիրակության այցելելու պետ դեպարտամենտի մարդու իրավունքներով զբաղվող ամենաբարձրաստիճան պաշտոնյանը ժամանելու Հայաստան, այսինքն այստեղ շատ հստակ միտում գոյություն ունի։ Ինչ վերաբերում է Սամանտա Փաուերի այցին, կարծում եմ իհարկե այս բոլոր այցերը ուշացած են, Սամանտա Փաուերը Հայաստան պետք է այցելեր ոչ թե մեկ անգամ, այլ բազմաթիվ անգամ Արցախի շրջապակման ընթացքում։ Մեր գործընկեր Էրիկ Հակոբյանը բլոկադայի ընթացքում մի հետաքրքիր կանխատեսում էր կատարել, երբ բոլորը ակնկալում էին ինչ-որ ակտիվ քայլեր Միացյալ Նահանգների կողմից, և այդ թվում այդ միջազգային զարգացման գործակալության կողմից, հումանիտար հարցերի լուծելու ուղղությամբ կամ Ադրբեջանի նկատմամբ ճնշում գործադրելու ուղղությամբ, նա կանխատեսել էր, որ
Samantha Power Հայաստանը այցելելու Արցախի հայաթափումից հետո եւ սկսելու է նկարվել փախստականների հետ, ցույց տալով, որ Միացյալ Նահանգները աջակցում են այդ փախստականներին։ Հիմա դա տեղի ունեցավ անմիջապես այդ նիզտումից հետո, այսինքն այդ կանխատեսումը ամբողջությամբ իրականություն դարձավ, եւ հիմա էլ, երբ ես տեսնում եմ, երբ օրինակ Տիկին Power-ը գնում է Արցախի փախստականների հետ զուտ նկարվելու համար ինչ-որ հանդիպումներ է անցկացնում, սա մի քիչ ցինիզմի տպավորություն եմ ստանում ես դրանից, եւ ընդհանուր առմամբ վերջին շրջանում շատ է այս երևույթը տարածում ստացել, որ բոլորը գալիս են եւ արցախցիների հետ անպայմանորեն ինչ-որ հանդիպում են անցկացնում եւ նկար են հրապարակում այն պարագայում, որ այլ հանդիպումներից օրինակ նկարներ չեն հրապարակում, այսինքն սա ավելի շատ սեփական PR-ի համար արվող քայլեր են, բայց մյուս կողմից իհարկե ողջունելի են նմանատիպ այցերը, եւ այդ թվում նաեւ միջազգային զարգացման այդ հիմնադրամի USAID կողմից իրականացվող ծրագրերը Հայաստանում, կարծում եմ այդ ծրագրերը կարող են ավելի լայնածավալ լինել, հաշվի առնելով նաեւ այն, թե ինչ տեղ ունեցավ Լեռնային Ղարաբաղում, այսինքն այն աջակցությունը, որը տրամադրվում է Հայաստանին այս խնդիրները լուծելու համար, adekvat չեն, եւ խոսքը ոչ միայն Միացյալ Նահանգների մասին, այլ նույն Եվրամիության մասին, որոնք ակտիվորեն ներգրաված են եղել բանակցային գործընթացում եւ որոնք նաեւ ինչ որ չափով պատասխանատվություն են կրում այս վերջնարդյունքի համար։ Իսկ առհասարակ վերադարձի իրավունքի մասին խոսելը եւ այդ թեման նորից օրակարգ մտցնելը, օրինակ հայկական կողմի համար ձեռնտու է, թե ոչ, եւ ինչ որ շարժ կլինի այստեղ քո կարծիքով։ Դե եթե խոսում ենք պաշտոնական Երևանի մասին, Հայաստանի իշխանությունները այդ թեմայով ընդհանրապես չեն խոսում, որովե հայտարարություններ չկան, այսինքն այստեղ մի պարադոքսալ իրավիճակ ունենք, երբ միջազգային տարբեր դերակատարներ ավելի շատ են խոսում այդ իրավունքի մասին, քան նույն Հայաստանի իշխանությունները։ Բայց իրենց պարագայում եւս սրանք ավելի շատ արարողակարգային հայտարարություններ են, այսինքն երբ խոսում են իրավունքի մասին, վերադարձի իրավունքի մասին, ոչ մեկ չի պատկերացնում, թե այդ վերադարձը ինչպես պիտի տեղի ունենա, եւ ակնհայտ է, որ քանի դեռ չկան պայմաններ այդ վերադարձի համար, այդ վերադարձը տեղի չունենալու, եւ իրատեսորեն այժմ չկա որևէ ուժ, որը հետաքրքրված է կամ կարող է Ադրբեջանին պարտադրել այդպիսի պայմաններ ապահովել արցախցիների համար նրանց վերադարձի համար, ուստի սրանք ավելի շատ պրոտոկոլային հայտարարություններ են, մի գուցե երկարաժամկետ կտրվածքով սրանք կարող են օգտակար լինել, այսինքն կարելի է հղում անել նմանատիպ հայտարարություններին, ասելով, որ այս հարցը դեռևս օրակարգային է, բայց ես այս թեմայով հորետեսական մոտեցումներ ունեմ, ես կարծում եմ, որ Ադրբեջանը մոտակա տարիների ընթացքում ընդհանրապես այդ թեման փակելու է, տեսնում ենք, թե Ադրբեջանը ինչպես է ոչնչացնում արդեն Ստեփանակերտի ամբողջական թաղամասը, եւ դժվար է խոսել վերադարձի մասին, երբ մարդկանց տները հողին են հավասարեցվում, ոչնչացնում է գյուղեր, ոչնչացնում է կրոնական տարբեր կոթողներ, եւ չկա որևէ արձագանք, որևէ լուրջ արձագանք, այսինքն Ադրբեջանը այդ ամենը անում է եւ որևէ պատասխանատվություն չի կրում դրա համար, նույնիսկ հայտարարությունների մակարդակում։ Այս պարագայում խոսել վերադարձի իրավունքի մասին կարելի է իհարկե, բայց ինչպես արդեն նշեցի, այդ ամենը այդքան էլ իրատեսական չէ։ Շնորհակալ եմ, Տիգրան։ Ես եմ շնորհակալ։